Պարոն Հարությունյան, ինչպես անցավ գիշերը, ինչ իրավիճակ է, ինչպես կգնահատեք իրավիճակը այն հատվածում, որտեղ դուք եղել եք գիշերը։ Ուրեմն այսպես, պարոն Սաֆարյան, մենք եղել ենք Իրանցում, որտեղ ժողովուրդը, տեղի բնակիչները ինքնաբուխ փակել են ճանապարհը դեպի Ոսկեպար, ու ասեմ, որ շատ մեծ բավականություն ստացա, որ դեռ հայի ոգին վերջնական չի վերացել։ Ժողովուրդը միահամուռ, կազմակերպված, թասիբով շատ ուժեղ, իրենց կամքը, իրենց պայքարի ուժը, իրենց ամբողջ ցանկությունը հայտնեցին և ստիպեցին թե տեղական իշխանություններին, թե ՀՀ իշխանություններին, որպեսզի իրենց կամքը դառնա իրականություն և ճանապարհը մնա փակ։ Մենք մեր խմբով, պարոն Ղուկասյանի կոչով նույնպես գտնվում էինք այստեղ, աջակցում էինք մեր գիրանցիներին և ամբողջ գիշեր հերթապահել ենք նրանց հետ հավասար։ Իրավիճակը շատ լավ էր, ժողովրդի մոտ շատ բարձր ոգի կա, ու կարծում եմ, եթե այսպես շարունակվի, բոլորով միասին կհասնենք մեկ ընդհանուր նպատակի։ Պարոն Հարությունյան, տեղեկություններ կար, որ կարմիր բերետավորներ են փորձում բերել ուժային, հա, ինչ-որ գործողությունների համար, կար նման մտավախություն և արդյոք իրենք այսպես ասած զատնի դրեցին, թե ոչ։ Անկեղծ ասած եղել է 2-3 դրվագով նման հայտարարություն և իրազեկում, եկել տեղեկացրել, գնացել են, ինչ-ինչ անձիկ, ես անձամբ ես չեմ ճանաչել, 1-2-ին եմ ճանաչել, ամենայն դեպս փորձել ենք զգոնություն ցուցաբերել և բնակիչներին նույնպես տեղեկացնել, որպեսզի նրանք ավելորդ վախի մթնոլորտ կամ նման այլ կարգավիճակում չհայտնվեն, ինչևէ նրանց ոգին ու կամքը այնքան ուժեղ ու բարձր էր, որ նրանք անգամ պատրաստ էին այդ ամեն ինչը դիմակայելու։ Սակայն, ինչպես ասում է, ոնց որ նորություններ fake կամ երևի ձեր ասած զատնի դրեցին, տեսնելով նման մեծականակ բնակիչների, ովքեր իսկապես ունեն թասիբ, ունեն ինքնասիրություն և արժանապատվություն և չեն պատրաստվում իրենց գյուղից և ոչ միտից հող հանձնել թշնամուն։ Պարոն Հարությունյան, կադրերը նայելով երևում է, որ այդտեղ խիստ ծայրահեղ տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչներ են հավաքված, ինչ մթնոլորտ է այս առումով և ինչ փոխանցելու կամ հորդոր ունեք Երևանին, հա, այս պահին։ Քաղաքական ուժերից, այո, անկեղծ պետք է նշեմ, ում ճանաչում եմ անձամբ, քանի որ շրջապատս մեծ է քաղաքական դաշտում, Հայաստան խմբակցությունից, Հայաստան դաշտի խմբակցությունից կային պատգամավորներ, Մհեր Հակոբյան, Կարնիկը, մեկ հոգի անձամբ անունով չեմ ճանաչում, բայց ում ֆիքսել եմ, ում գիտեմ, չեմ կարող չասել, չնշել, կլինի դա անբարոյականություն։ Կային նաև ապրելու երկրկուսակցությունից Մեսրոպը Առաքելյան, մեր Վանաձորի ավականու կազմից Արտավազդը և իրենց թիմակիցները նույնպես։ Կային այլ քաղաքական ուժեր, չեմ կարող ասել, որովհետև խմբակցություններ և կուսակցություններ այդ երկուսից բացի չեն եղել են կամավորական ջոկատներ, եղել է Արմավիրի, Տիգրան Մեծ վարժարանի տնորենը գնդապետ Կոյուն Նղումաշյան իր տղաների հետ, եղել են նման ջոկատներ, նու Արթուրը Վարդանյան ենտեղ, Արթուր Գրիգորյանը, Մարինե Խաչատրյանը բժշկուհին, ում ես անձամբ ճանաչում եմ, ովքեր զբաղվում են հասարակական գործունեությամբ, քաղաքական գործունեությամբ, ես բոլորին
պետք է եւ պարտավոր եմ թվարկել։ Եվ եղել ենք մենք 4 մեքենայով, 20 հոգով, պարոն Ղուկասյանի կոչով, հորդորով ու տեղի բնակչությունը։ Փաստորեն, որ ուզում ենք, կարողանում ենք համախմբվել։ Մենք միանշանակ կարողանում ենք համախմբվել, չեմ հասկանում ինչումն է խնդիրը, որ դա տեղի չի ունենում մայր քաղաքում Երևանում, որովհետև երևի թե հասարակը ավելի շատ է սիրում այս երկիրը, աղքատը ավելի շատ է սիրում այս հողն ու ջուրը, քան երևի թե էլիտան։ Այդպես կգնահատեմ, որովհետև արդեն որ երրորդ դեպքն է, մենք բախվում ենք այդ դառը իրականության հետ, երբ տարբեր դրվագներում միշտ ցածր խավը ավելի պատրաստակամ է, ավելի շատ է իր հող ու ջրի համար կռվում, քան էլիտար մասան։ Չեմ ուզում ոչ մեկին անձապես վիրավորեմ, որովհետև նույն բնակավարից էլ ունենք շատ լավ ընկերներ, հարազատներ, բայց ինչև է, գնահատականը զբացասական է, որովհետև հենց իրենք պետք է և պարտավոր են առաջինը լինել ժողովրդի կողքին, որովհետև վերջի վերջո իրանք այս ժողովրդի էլիտան են, այդպես ասեմ, ուրիշ բառեր չօգտագործեմ, որ Եվ վերջին հարց, ինչ ցանկություններ, տրամադրություններ կան այս առումով, թե մարդիկ ուզում են, որ Երևանից գան այդտեղ, թե Երևանում ինչ-որ պրոցես տեղի ունենա, ինչ-որ բան սկսեն, ինչ լուծում են տեսնում։ Երևանում պրոցես կարծես թե տեղի ունեցավ, վա գիշերը մենք լայվ տարբերակներով ականատես եղանք կառավարության դիմաց, բայց այս պահին կարիքը կա հենց այստեղ, որովհետև այս սահմանի հողերն է հանձնվում։ Կարծում եմ այստեղից էլ կարող է սկսել ամենամեծ ու գլոբալ խնդիրը, որը կստանա իր տրամաբանական և դրական լուծումը։ Բայց ինչև է, կոչ կանենք մեր ընկերներին երևանյաբնակ, որ իրենք նույնպես այդտեղ ձեռնարկեն բոլոր միջոցները, բոլոր քայլերը, որպեսի այլևս ոչ մի մարզ, ոչ մի տարածք չարժանանա մեր սիրելի Արցախի ճակատագրին և Արցախցու ճակատագրին։ Եղավ, շնորհակալ եմ շատ։